Բարև ձեզ, ես Մայիս Միրզյանն եմ, Արարատի մարզի երիտասարդական թևի ղեկավար եզդիների։ Այսօր մենք գտնվել ենք Զվարթնոց օդանավակայանում, որպեսզի աջակցությունը հայտնել մենք պարոն Դավիթ Համբարձումյանին, ինքը հզոր ղեկավար է եղել Հայաստանի Հանրապետության ու այսօրվա իշխանությունը շատ սխալ բաներ է անում պարոն Դավիթ Համբարձումյանի համար։ Մենք թույլ չենք տալու։ Ինչ եք անելու։ Հետագայում կանդրադառնանք ինչ եմ անելու, ժողովուրդը ինչ է անելու։ Մենք թույլ չենք տալու պարոն Դավիթ Համբարձումյանը, մենք պարոն Դավիթ Համբարձումյանի կողքին ենք լինելու ու կայնելու ենք մինչև վերջ։ 2026 թվականին էլ մենք հույս ունենք, որ պարոն Դավիթ Համբարձումյանը լինելու է Հայաստանի Հանրապետության հզոր ղեկավար, վարչապետի պաշտոնը։ Իսկ ասացիք, մենք թույլ չենք տալու, որ ձերբակալեն կամ բան, ինչ եք անելու, կոնկրետ ինչ գործողությունների կարող եք դիմել։ Կներեք, ես ձեր հարցին այսպեսին կպատասխանեմ, որովհետև ժողովուրդը պիտի ուշքի գա։ Քաղբանտարկյալ Սամվել Կարապետյան, Վարդան Ղուկասյան, մեր քաղբանտարկյալ, ազատություն ենք ուզում բոլորին ու աջակցություն են հայտնում բոլոր քաղբանտարկյալներին։ Հետագայում ես կանդրադառնամ ինչ ենք անելու ժողովուրդը եւ մենք։ Ես որպես Արարատի մարզի եզդիների թևի ղեկավար իմ աջակցություն եմ հայտնելու պարոն Դավիթ Համբարձումյան ու միշտ պարոն Դավիթ Համբարձումյանի կողքին կայնելու եմ մինչև վերջ։ Շնորհակալություն։ Շատ։